Yes, hier ist ein Sorgepack, Mem. Kaputt, keine Karte. Մենք ու ուղանկյունի թող, այն բաժանում ենք 4 մասին, կաչկաչապով մի փոքր շեղ, և նկարում չիտ բերան։ Մի մութ պոտարկոտ գիշեր, կայլը դուրս եկավ ջունգլիից ու փախավ դեպի մոտակա գյուղը։ Սաստիկ անձրև էր տեղում, և գայրը թրջվեց մինչև ոսկորները։ Նա փորձեց պատսպարվել հենց առաջին հանդիպած տանը, բայց բնակիչները զայրացան ու փայտներն առած ընկան նրա ետևի։ Գայրը փախավ, նա այնպես էր վազում, որ չնկատեց կապույտ ներքով լիքը ամանը ու ընկավ մեջը։ Գայրը դնչից մինչև պոչի ծայրը կապույտ էր ներքվել, բայց նա դրանից այնտեղ եղ ուրախ էր, որ ազատվել է փորձանքից։ Ճանապարհին հանդիպած բոլոր գազանները զարմացած հարցրեցին նրան, թե նա ինչպես է կապույտ դարձել։ Գայլը ուշադրի զննեց իրեն և իծնե խորամանկ ու խարդախ լինելով որոշեց օգուտ քաղել։ Նա հայտարարեց, թե որ բոլոր կենդանիները խնդրել են իրեն, որ ինքը լինի ջունգլիների թագավորը, և հայտարարեց, որ նրանք պարտավոր են կատարել իր բոլոր հրամանները։ Շուտ գնացեք ու ինձ համար մի փիղ բերեք, որ հեծնեմ ու շրջեմ իմ թագավորությունում, ասաց խորամանկ գայլը։ Կենդանիները շուտ ծրվեցին և շուտով վերադարձան իրենց հետ բերելով փղին։ Գայլը հեծավ փղին և հրամայեց իրեն մանացել, բայց պատահեց այնպես, որ մի գիշեր, երբ գայլերի ոհմակը սկսեց սովորականի նման ոռնալ, թագավորը սովորիտի համաձայն միացավ նրանց։ Փիղը հասկացավ նիչնիչոցը և մեջքից կնճիթով ցած գլորեց թագավորին։ Եվ հենց այն էր, ուզում էր ոտքով տրորել, երբ գայլը ուշքի եկավ ու փախավ, և այլևս երբեք չերևաց ջունգլիներում։